Բարև բարեկամներ, Ստեփանակերտի Հեքիմյան 4-6 շենքերի բակը Շանհայի կամ Պեկինի նեղ ոչ մաքուր թաղամասերից մեկն է հիշեցնում։ Այստեղ միշտ խցանումներ են, անանցանելի։ Թաղամասի բնակիչները բազմից են այս խնդրով դիմել քաղաքապետարանին, ոստիկանությանը, բայց մինչ այսօր ոչ մի լուծում չկա ու ինչքան գնում, օրս տոր է, երթևեկությունն այստեղ անանցանելի է դառնում։ Մեր թաղամասում ստեղծված է խայտարա գերադրություն։ Առաջին հերթին երեխաների անվտանգությունն ապահովված է։ Նույնը մարդ կա, մեծ ինչու չէ, նաև մեծ ասակների։ Լավ կլիներ, ցանկալի կլիներ, նոր տարվա շեմին, նախաշեմին, մին 10 օր, միջև 31-ը, տեսնեք ինչպիսի իրավիճակ է դերում այստեղ, ասեղ գցելու տեղ չկա, ոչ ես մի կողմի վրա, ոչ ես երկու շենքի արանքը, մարդիկ չէին կարողանում իրենց ավտոներով ժամանել իրենց բակը գոնել։ Ամեն անգամ գալիս եք ներվայնանում, ես անձապ մի քանի անգամ զանգել եք և ուրիշներն էլ երևի, ավտոտեսություն Ստեփանակերտի։ Նու վերջի մին երկու երեք օր մնացած եկել են այստեղ հերթապահել, մի քիչ կարգ ու կանոն սահմանվել, բայց ոչ այն ցանկացած ձևով։ Ոչ սովորական տոնորերին թաղամասում առևտրի պատճառով երթևեկությունը աննկարագրելի է։ Եվ մեր զրուցակիցը ափսոսանք հայտնեց, որ այդ օրերին մենք չենք ներկայացրել ու չենք արձանագրել իրավիճակը, բայց հեռուստատիտողին ներկայացնեմ, որ թաղի բնակիչներից ոմանք ունեն թեկուզ սիրողական արված կադրեր, որոնք այժմ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Հեքիմյան 4-6 շենքի առաջին հարկերը, այսպես կոչված զրոյական հարկերը, լրիվ մեծացած առևտրի կետերը։ Դիմացը լրիվ ավտոտնակներ ատված քաղաքապետարանի կողմից, սարքված ավտոտնակներ, բայց բոլորը առած մնացորդի նորից խանդերի վերածված։ Այսինքն այս երկու շարքը, և շենքերի տակը, և դիմացը խանութները, հասկանալի է, որ խանութները համար, որ առևտուր անի, մեքենաներն էլ կան, մարդիկ գան առևտուր անեն։ Հիմա երկու կողմից փակում է, խցանվում է պարզապես, նույնիսկ մի նեղ կացան չեն թողնում, որպեսզի մեքենաները իրար ուրեմը տեղ տալով անցնեն։ Խայտարակ գալիս եք, ներվահան դառնում, գործից եկող 10-15 րոպե ես թաքցնում շուտ, մերդիկ մի կես ժամով մնացած աստեղ, զանգում է, ասեմ հորուկ մտալ, մեքենան ոտով դրսում կա, իջնի, ես մեքենան դրսում կանեցնում եմ այդ ճանապարհի վրա, ոտքով գալիս եմ, որտեղ այնպիսի խայտարակություններ են այստեղ տիրում, մենակ տաճախի վտանգը, քանի մեքենա են, քանի օգ են կռվել իրար հետ, գալիս է գանում, հետևից գալիս է, սիգնալ ատամ, տեղ տուր, այ մարդ ասում է, տեղ չկա, իջնում են իրար տուր, թե գտաս։ Շենքերի առջևի ավտոտնակները լրիվությամբ վերածվել են մեծածախ ու մանրածախ առևտրի կետերին։ Եվ ինչն է հատկանշական, հենց այս առևտրի կետերի առջև աշխատողների ավտոմեքենաներն են, նրանք կայանում են հենց իրենց վաճառքի կետերի առջև, ինչն ավելի դժվար է դարձնում երթևեկությունը թաղամասում։ Այդ դուրս գալու ժամանակ նայեցեք, որ հենց շրջում ենք դեպի ուրեմն մեր այս թաղամասը, տեսեք այն անկյունում։ Այ գնանք տեսնեք, խանութը բաց է, դուռը 2 մետր երկարություն ունի, իջնում ես, խնդրում ես, ես ո՞մնա, մի կինա, ասում եմ ո՞մնա, ասում բա չես տեսնում, որ պահարոտի, դուք ամբողջ ուրեմն տեսադաշտը փակում են, ես ո՞նց իմանամ, ո՞նց մտնեմ, էդ էլ չհանդամ, մեն կողմներ կարտոշկա ծահողներ են, քյալամ ծահողներ են, երեկ եկել եմ, դուռը բաց է, ասում եմ տղան ջան, գոնե ես կողմը փակի, ասում այդ խանութից հերիք չի, որ անցնես, ասում ինձ երիկ հապա դիմացի մեքենա որտեղ ճանապարտակ, իրար ուրեմն անցնենք։ Չի կարի, չէ այդպես, վերջը,
Էնեն գունելա փակ, ստեղելա փակ, ստեղելա փակ, ես կողնելա փակ։ Դե չգիտեմ, այ ժողովրդեն դրիվ ներվայնացած մի ել քարքավորա գտնել։ Դրիվ հայտարարություն ա, մենք պարզապես խնդրենք, որպեսզի ինչ որ բան, ինչ որ վճիր կայացնեին։ Ուզում են ավտոտնակները թողեն ավտոտնակ, այս խանութները փակեն։ Ուզում են մեծածահար դրի կետերը տեղափոխեն քաղաքից դուրս, մենք ցիտե որ ոչ մի քիչ խանգարեն։ Չի լինի, չէ այդպես, ամեն օր, մի օր չի, երկու օր չի, օրը մարդ գալիս է Պերերիվ, պիտի ներվեր քայքայած գնա։ Պերիվցուն մի սկորի պոմշ կանչում են շտաբախնությունը։ Գալիս է մեքենան կանգնում ռոպետ, հիմա դա մեռում է, տեղ չկա թե մտնի։ Թաղամասի առանց այն էլ խցանված երթևեկությունը առավել բարդացնում են այսօրինակ մեքենաները, որոնք բնակիչների հավաստմամբ ամիսներով, տարիներով կանգնած են նույն տեղում, կայանել են, թողել ու երևի մոռացել են, թե իրենց մեքենան որտեղ է կանգնած։ Այս մեքենաները գիշեր ցերեկ այստեղ են։ Այս երկու շարքը անընդհատ լիքնալու։ Մտնում ես բակ, չես կարողանում, ներվահանեք դառնում, հիվանդանում եք։ Ամբողջ օրը իրար հետ բողոքում եք, մեկը մյուսին պատում եք, օգ չկա։ Առևտրի աշխուժության պատճառով թաղամասում աղմուկ աղաղակ է, իսկ օրվա վերջում էլ կեղտոտությունը, խանութների թափած աղբն ու արկղերը արդեն խոսում են ամեն ինչի մասին։ Ну սա մեր ժողովրդի թույլ կողմն է, մաքրությունը չեն սիրում։ Ամեն մարդ եթե իրան կեղտը տեղափոխի, ոչ մի բան չի լինի։ Թափում են եւ վերջ։ Անհետ էս քանի տեղանելու կեղտը կուտակած, մեշոկներա, կուբիկա, չգիտես ինչա։ Առաջին հերթին ես նորից եմ գրում, միշտ ասել եմ, բողոքել եմ նույն բանդ եմ ասել, որ այստեղ քանի դեռ մարդ չի, երեխա չի ընկել մեքենայի տակ, ընկել է մենակ երկու երեքը մեր շենքից վրա, որ հլա երկուս են պարկան, այստեղ էլ ա եղել, բայց այնքան կենակ, որ մին բավջի ավելի խայտարակ բան պատահի, չգիտի։ Ինչ է մտածում այս արդիվ քաղաքապետարանը։ 2018 թվականին բնակիչները մի քանի անգամ դիմել են այդ հարցով եւ Ստեփանագերդի քաղաքապետարանի համապատասխան մասնագետները եւ ճանապարհային ոստիկանության աշխատակիցների հետ տեղում ուսումնասիրել են նշված հարցը եւ եկել այն եզրակացության, որ անվտանգ երթևեկության կազմակերպման նպատակով Հեքիմյան 4 եւ 6 շենքերի այդ հատվածում պետք է առանձնացնել երթևեկությունը, ինչպես բնակիչներն են նշում, այդ խանութների ելումուտը դուրս գալ, ներս գալ այդ տրանսպորտային միջոցների խոչընդոտում են տեղի բնակիչների երթևեկության, անվտանգ երթևեկության։ Ուստի մենք առաջարկել ենք հետևյալը, մեր կողմից պատվիրվել է նոր արգելափակոց, որպեսզի տեղադրվի Հեքիմյան 4 եւ 6 շենքերի առանքում, առանձնացնելով երթևեկությունը բնակիչներին մուտքի կողմից եւ դրսի հակառակ կողմից այդ խանութների երթևեկության աշխատողների համար։ Սակայն բնակիչները ցավոք սրտի չեն համաձայնվել այդ առաջարկին եւ չհամաձայնելով բնականաբար մենք այդ աշխատանքները չի իրականացվել եւ կարող եմ ասել, որ Ստեփանակերտի քաղաքապետարանը պատրաստակամ է նշված առաջարկը եւս իրականացնի մեր բնակիչների առաջարկով։